hoje. Հարց տվել է, ինչ է կատարվել ապա դիշերը։ Չեմ կարող։
concret la semn ca nevoie ca jama la canse. Հնարավոր է նա ձեզ մոտիկացած հարցը հասկանի, հիմա չհիշի։ Հնարավոր է, բայց նորից եմ ասում, կոնկրետ չեմ կարող ասեմ։ Կապիտան Զարաֆյանը, հիշում եք ով է։ Ակուր Զարաֆյանը։ Поезд, чьи-то вот особи рамонатары. На это ли это поезд? Чьи-то. На эту сумку нашли вот зеленый гасеняки, голос, курсант на лице, зруцела, пар, зрухамар, инча телюне целкише, воровец, мейки, инч вот вам тайсела, ինչ-որ բան լսել է։ Ինչ է նա նորից կգնի ձեր այդ շալապն արած։ Մասին որ երկարությունը որ երկարությունը 400-ը 300-ը 300-ը ոսելը հետը չի հատ։ Խոսել է որպեսի պարզի գիշերը իմ որևեց է մեկը կուրսանտներից, ինչ-որ մի բան տեսել է արտարուց, ինչ-որ մի բան լսել է, որ պարզի թե ինչ հատ է ունեցել Հայկաս Բարսեղանի հետ։ Միրոպե հարց լսել։ Եվ կուրսանտներից որևեց է մեկը ոչինչ չի ասել, ասել որ ոչ մի բան ոչ տեսել ենք, ոչ լսել ենք, որևէ այլ հանգամանքի մասին չի ասել։ Հարց ուզեր բանձրել։ Հիմա հարցն եմ տալիս։ Հիշում եք կապիտան Զարաֆյանի հետ տեղի ունեցած զրույցը։ Հնարավոր է, որ Զարաֆյանը ձեզ հարցրած լինի, բայց հիմա չհիշեք։ Չեմ կարող ասել։ Հաջորդը, կարող եք ինձ կարող եք ասել առավոտյան ովքեր այդ առավոտյան արտացակ տեսակուհի Հայկաս Բարսեղյանը տեղում չի անկողիններ արմոնվածա, կարող եք ասել ովքեր մտան թիվ 400 ննջասենյակ, եւ սկսեցին հարցուփորձ անել ինչ հատ տեղի ունեցել, հիշում եք թե ոչ։ Կապիտան Ավետիսյանի հիշում եք։ Այո, նա ձեզ հետ զրուցել է կապված տեղի ունեցածի հետ, ինչ է եղել գիշերը, ով ինչ ա տեսել, ինչ ա լսել։ Հարցերը կրկնվում են արդեն։ Ես հագետարում, հիմա առանձին առանձին եմ։ Առանձին առանձին թե մասնավորությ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 ու Հնդրեմ ասեք, դեպքից հետո ձեր զորամասը փոխվել է, այլ զորամասը գնացել ծավալ, թե ոչ։ Հիշում եք իրան։ Այո, ունիք են արձումը բայդետին տրահամանությունը որն է, եվ ես եք տեսել, որ դինացերին ես։
ես չեմ հիշում ոչ այդ հարցին եւ արդեն ճիշտ չէ դրդումը կամ բանը կամ դա ձեռակերպը շատ հնարավոր է դուք Սերոքյանի հետ միասին գալ Բաչեին տեղեկացնեք այն մասին, որ հայ ազի մահճակալը ավանդված է, ինքը չկա, բայց չհիշեք դա։ Հիմա ես կոնկրետ համար ասում, Էրիկյանը այդպիսի ցուցմունք է տվել։ Հանչամասել է, որ ես իմ նորից իրահարցի պատասխանեցի, որ դեռ ցույց չի եղել։
աննախաքրական ծուսմունքում էր ուղղակի դրած, որ հրապարակեցին, ասենք կարդացին, որ երկուսիդ մեջ խոսակցություն ա գնում, ու դու պատասխանում ես, որ տենց բան չի եղել, ուղղակի մեզ ասել են, որ տենց ասել։ Ինձ ամսի 29-ին էլ է սպանության որ երկու կանչել են, նույն բանը ինձ են ասել։ Իսկ ո՞վ է դիք ձեզ ասել, որ դուք տենց ասել։ Ես տենց չեմ հիշում, ոչ մի մեկին ասացելի, ես տենց ասել կամ տենց բաղել։ Բայց ինձ ներկայացան, ես նորից եմ ասում, ոչ մեկ տենց ասել։ Ես հիշեցի, որ ասենք այդ դեպքը սենյակում ա տեղի ունեցել, օպերայից երբ որ համերգից բերել են ձեզ, դեպքից հետո ամերգից հետո սենյակում բոլորը ներկա եկել են ու բոլորի ներկայացան ինքը ասել է ու միշտ պետք ա եկել եք ես մեր հաստիճանը։ Ես դեռ բան չեմ հիշում։ Եթե դուք եք ընդդեմ եղել, չեք հիշում, ուզում եմ ես հստակ տեսնել, որ ես հարցը հանված եմ, որ մյուս անգամ այդ հարցը չշոշափեմ եւ դեռ բան չեմ հիշում։ Իսկ ասենք սենց մի բան եմ ասենք, որ նախորդ անգամ ասում էին ամբում ունեցել, տրամադրության ամբում, հենց ամերգից հետո։ Դες բանը դա իրա մոտ ասեմ, որ համերգից հետո եկել է կամ ինքը անդրամադիր։ Անկա ճուած ասեմ քեզ։ Չունի մի շատ բան չէ։ Դա լավ է, ոքանքում եմ դա համը արդեն հիմնական։ Հարց է կա, ինչը ջազին ենք հավաք կտել։ Նույն հատվածներն եք եղել, ոչքի անդա, չէ, չոր եք բավել։ Բայց կարող է դիմել իրավունքի տարածվել ժամանակին տարածվել։ Հետո ընդհանուր առմամբ այդ մեկ է ինձ այդ ժամանակի ժողովը։ Տադեմ, մարդը կարող է գնի նրա պահածը նա ինձ հատուկ տադեմ մարդ տադեմ գործերով։ Որպես կանոնի դա հետ եք գնում։ Եթե գնացին քննելու իրա հետ եք գնում, եթե շարունակ գնում ճաշարան եղել, եղել։